Լուսինե, դու տեսել ես Արցախի նոր բարը, Լուս, տղանը նորից փորձրեցիք Լուսինեին։ Նորից փախավ պարելու արա, ես ասում 100%-ով ինքը կցողա, կցեց, տեսակ, հանդո, մի մատարարա, հանդո։ Մի ժղանած, սիրոշ, ես չեմ հոգնի կրկնել ամեն օր, ամեն առավոտ, ամեն իրիկոն, հայ աղջիկ եք, շնորհակալություն, որ դուք կաք։ Նույն ձևել ես ուզում եմ հայտնեմ շնորհակալություն մեր Արցախ պարախումբին, որ իրանց եւ բարերով մեզ քանի տարի արդեն ուրախացնում են։ Դեմքով Շուշանը Դանիելյանին, դիմավորեք, Արցախ, նոր պարով։